Ուզում եմ այս տարի նորից մենամարտ ունենամ։ Իմ կամբեքն եմ ուզում էլի նորից վերադարձնեմ։ Ու հա, շատ ուրախ եմ, որովհետեւ այս մի տարին, որ ես չկպա, այդ իմ համար կարևոր էր, ուրիշ պրոյեկտների մոտիկացա ու այդ շատ շատ լավ էր իմ համար։ Այդ առիթեն էր, որ ես ինձ այդ համար պետք էր, որ ես հանգստանամ։ Ես արդեն այդքան տարիներ պրոֆեսիոնալ բոքսով եմ զբաղվում ու այդ ոնց էր ուզեցի նոր ճանապարհները տեսնեմ, շոուներ մասնակցեցի ու տենց լիքը ուրիշ բաներով զբաղվա ու դա շատ շատ իմ համար կարևոր էր ու լավ էր։ Խոսակցություն մեջ է ու արդեն պատրաստում ենք այդ ամեն ինչը, որ այս տարվա վերջ կամ մյուս տարվա հունվարի արդեն սկսվի։ Բայց դուք էդ կիմանաք։ Իսկ Հայաստանը այդ ինչ է բանակած եւ այսօր ունեն արդյոք մարզումներ։ Հայաստանում մարզումներ։ Ես ճիշտ ասած շատ եմ հետաքրքրված, որովհետեւ ես կուզենայի մեր Հայաստանում մի հատ, ճիշտ ասած իմ ամենավերջի մենամարտը կուզենայի Հայաստանում լիներ ու էդի խոսակցությունների մեջ լինելու է, որ էդի ստեղծենք այդ ամենին։